Սոմակ, իմ աշխատանքում 25 տարի առաջին հերթին պատասխանատու են եղել իմ ազգականները, որովհետև ուրիշ ոչ մեկին չեմ կարող բառ անգամ ասել, եթե մատների սարանքով նայեմ ազգականների սարած հանցագործություններին։ Ես քեզ տեղեկացնում եմ, որ մոտ ժամանակներս, որ ազատվեմ, ոտից քեզ կախելու եմ, մինչև խոսես, եւ կարող ես հայտնել դա Շվեդիայի ոստիկանությանը, ես վիդեոն էլ տաս իրենց, ասես ինձ ասում է, ոտից կախելու եմ, մինչև ես խոսեմ, եւ նաեւ հաղորդի իրենց, որ ես ասել էի, որ իրեն գործ բացեն, եթե չբացեն, ոտից կկախեմ ծոմակին, գործ կբացեն, բայց այդ ընթացքում դու խոսես։ Ես քեզ խորհուրդ եմ տալիս փախնել առայժմ Հայաստան ու այլևս Էսկոմերը չերևալ, հրաժարվել այս ամեն ինչից, այդ մի տարբերակն է, որ հիմա խելոք կլինի անես, հետո կգամ Հայաստանում հարցերդ կլուծեմ։ Մյուս տարբերակն է, գաս, խոստովանես, սուսփս Շվեդիայում խելոք ապրես, անհետ կորես ու Եվրոպայում որևէ տեղ ծվարես, այդ կլինի ամենախելացի բանը։ Ծոմակ, մի անգամ ինձ լսի, մի անգամ, որտեվ շուտով փոշմանելու ես ոտից կախած։